Yes, Mariusia Levoni, mecumene. Ținândean oros, hisunum activnem, dectemberit, tasne iotit, unundă. Hanabat Gyuru. Tu ca să Ես ամուսնացել եմ, գնացել Սումգայիթ, ամուսինը ընդդեղ հարազատները Սումգայիթ էին։ Գնացինք հենտեղ, ընդդեղ բնակվեցինք, երեխաները ընդդեղ են ծնվել, ունեմ երկու տղա, մի դուստր։ Հա, ընդդեղ աշխատել ենք, ընդդեղ գործ ենք արել, ընդդեղ ընտանիք ենք կազմել, տուն տեղ ենք դրել, հետո սկսվեց Վեր Ստեփանակերտ սկսել միացում Կանչիլը, Ղարաբաղ էլի։ Իրանք տրանից են կատաղել, թե ինչ, մի օր վերկացենք, տեսենք հայերի նկատմամբ կապերը կտրեցին, ես իմ հեռախոսների կապերը, սաղ հայերի ադրեսները, հասցենները վերցրել էին, իմանում էին բոլով վերստեղ հայա, ստեղ քանի հայա, որ պիտի մտնեն կոտորին, կոտորելն, շատ են կոտորա։ Հետո ոնց որ չէին գնում, աշխատանքի բան չէին գնում։ Նստած ենք տանը, ինչ անենք, ոնց անենք, արդեն իմանում ենք, ովքեր են կոտորել, որտեղ են մտել։ Հետո ասացին, որ էսի մի խումբ խուլիգաններ էին, այդ թուրքերի հետ կապ չունեն, չգիտեմ, արդեն եկեք աշխատանքի։ Գնացինք աշխատանքի, բայց այն չէր, արդեն թուրքերը սկսած, այն միլիցիաները, ոստիկանները պենը սաղ իրանց էին պաշտպանում։ Օրինակ քինաս ոստիկանին ասիս սենց բան, բարնաբանում են, կոտորում են, ինքը չի խառնում, հալա մի կողմից էլ ինքնա օգնում իրանց։ Վերջը դաժե ընտանիք հալալ, որ ադրբեջանցին հային վերցրել է իրատանը, թակցրել, բռնել են տրայել սպանել, այդ ադրբեջանցուն էլ են սպանել, որխի ես հային թակցրել։ Այդ ենց, հետո կամաց-կամաց սկսեցինք աշխատանքից դուրս գալը, կամաց-կամաց սկսեցի, հավաքվեցի, եկա գյուղ, գյուղում էլ ծնողներիս էին ապրում, եկանք ասի դեի ուր գնանք, գնում ենք մեր հողը, դեվր ստեղ մեզ լավ չնունթունում, կինյանք մեր հողը ապրինք, եկանք, մեկ էլ ստեղ տուն տրեցինք, տուն տեղ տրեցինք, երեխեքը մեծացան, բանակի կրվի մասնակիցն է տեռան, ասկերյան առաջի զոհը իմ փեսանալ, երկու քյորփա երեխա թողալա, վերջը մահացա զոհվա, այդ փոքրերը մենք ենք պահալ մոծը ցրալ առանց հեր։ Ատենց ոչ մեկից ոչ մի օգնություն են, ժամանակը օգնություն չկար։ Իտի պահեցինք, մեծացրեցինք, տուն տեղ դրեցինք, ասինք ուժի վսյո էսյա որ կա, պիտի մնանք Հավիտյան ստեղ։ Դե հիմա էլ այդքան կռիվները տա, 5 հատ կռիվ եմ տարալ իմ ընտանիքիս հետ, իմ երեխոցուս հետ, Սումգայիթից սկսած, 4-ը Ղարաբաղը։ Փառք Աստծո, եկանք սաղ-սալամատ, հասանք ստեղ։ Շատ վատ, շատ վատ, սովի մատնեցին, հացը չկար, խանութները սաղ պեն դատարկ, մտնումս լաց հետ կյամա, ուր գնաց ենց լիկը լրված խանութները, ուր գնաց, չի գիտեմ ինչի սովի մատնեցին, ոնց որ ներսից դավաճանություն լինի, այդ ենց դավաճանին ժողովուրդ են, սովի մատնեցին, առանց լույս, առանց գազ, ջուրը կտրում էի, մի բոմժի նման, պեջերը տերած, ոնց որ գյուղում է, որ թվերի, չեմ պատկերացունում, 21-րդ դարը մարդ է ձևի ապրի, ես չի գիտեմ, բոմժի նման, պեջերը տերած հայատները մը, մեկի չայնիկն բանը, ստեղ չայնիկն ենք դունում, ընդեղ կաստրուլյան ենք դունում, որ աբեց սարքինք էլի, այդ տհենց շատ դժվար, հացի հերթեր, կատ էին բերում, կատի հերթեր, առավոտը ժամի 5-ին պիտի գնաս, որ 200-300 ինչի հերթը ինիս, սա որութ հատետի հերթերը, կատը կտրցրին, կատը չկա, էդի վերացա, հետո հացի հերթերը, սա որութ, են ենց են արել, որ ժողովորդը ժամանակ չի գտնեն գնան բողոքի, ասինես ինչ է կանում, են ենց են արել, որ այդ հերթերը մսաղորու հերթերը անցկացնինք, հոգնած կյանք տանը նստինք, այդ ենց, երեխեքը ոչ միրքը կար, ոչ մի բան չկար, հիվանդությունն է շատացած, որով հետև մեծահասակմեն չեին դիմանում, ուտելիքը պակաս, ես իմ շաքարախտա, ես իմ դիաբետիկն են, շատ վատ վիճակ, ին նամիս բայց դիմադրել ենք,
Tu lăsa lăcvă, garabarțin ujera, amenincin dimadruma, dimadrilin, meziți pocăru, pocăriți meză, hamahâmbați, mecă miusin ochnelea, dimadralân. Verci un el hate, tăvin, xanul ciorjan vor piti garaba azadin. Septembrie 19 voci benzinul neing, mechena un neing benzin ciun neing, mechena ne jangotat în dăgver cățeț, vor vedea transport cicar. Benzinul ca acum va fi transport marșurul ban cicar. Votove în gunum gheur, votove în galism, hivandan oțez gunum, vor te gunum es votov. Etenți. Micier gânați în benzin tank, ciștea et tehci, et benzagalon, ci în gânați vor te vor varveți în mări. Ժողովուրդով ուրիշ տեղեր գնաց մի քիչ գտավ եկանք ու ճանապարհվեցինք տանը ինչ կար ինչ պիտի վերցնես այդ փոքր մեքենայի մեջ մին սաղանտանիկ մին տասնը մին հոգինք իմ ընտանիք երեխոց ու քրփեց ու շորերը ծորնիկնես ն ծորներես ն թորներես ն երկու մեքենայով դուս եկանք Մարդա մեր շորերը վերցրած երեխաների, չենք էլ հասցրել, ամեն ինչը տուն ու տերած հարյուր տարվա տուն, ամեն ինչը կար, ինչ վերցնես, փախչումունք, ասի ժամ առաջ շուտանի, դուս կյանքը էսա թորքերը կմտնի, այդ ենց, դուրս եկանք, եկանք, ապր ինձ տվես կարմչում ասիմ ես կազմակերպությունը, պարոն Կարապետյաննա, Լուսինե քույրիկնա, ջերմ ընդունեցին, ես իմ կողմից շատ խորին շնորհակալ եմ մինչև հիմա թե ինչքան կպահեին այդ իրանց հերթին լի, բայց մալադեց, ապրի, ապրի, շատ ենք շնորհակալ, ամեն ինչով ապահովումը, օրը երեք անգամ ճաշ են տալիս, բարի համբույր ընդունում ենք, կյամը պրավերկայանում, բոլորի հետ, բարի համբույր իրանց վերաբերմունքը, փոքրերի հետ, մեծերի հետ, քեփս կյամը, շատ շնորհակալ, այդ ենց, Հակարիի կամուրջը երկու սուտկա ճանապարհին ընկել պրոպ կայար։ Եկանք Հակարիի կամուրջը գիշերվա կեսին, երևի իրանք էլ են հոգնել արդեն մարդկանց հարցեր տամպեն, հենց թորնիկս էր բանի ռուլի վրա։ Ասեց մի հատ դուրս արի, դուրս եկա։ Ասի մնե տոժը, ժենշինըմ տոժը, ասման նետ։ Դե նետ նետ, երեխան գնաց, բաղաժնիկը բացեց, բան չկա։ Բաղաժնիկը փակեց, դավա եժայ, ու տեն ցանցանք, խոս սրալ չէ, ոչ մի բան չեն ասել, հանգիստ եկանք ցանցանք։ Ադրբեջանը խոսում է վերաինտեգրման մասին, դուք դիտարկում եք այդ երբեք, այն ժամանակ գնանք այնտեղ, որ տեսնանք իրանցից մի հատ էլ չկա, աշխարհի երեսից կտրվել է թուրք ազգը։ Այն ժամանակը գնանք, կշենացնենք, ոնց ապրել ենք, էլի կապրենք, մեր ջահելները էլի մենք կարողա չտեսնանք, մեր երեխեքը, մեր ջահելները էլի կգնա մեր Ղարաբաղնա, կշենացնեն, այդ ենց։ Հայաստանում հիմա ինչ խնդիրներ, դժվարություն է ենք։ Հիմա շատ խնդիրներ, ոչ մի բան չունենք, հալա ապրին սրանք, թե ինչքան կպահին, տեսնանք, տներն էլ ենքան թանգյա, վեր երևի չենք կարա տակիցը դուրս կանք, ահավոր վիճակը, ահավոր, դե իմա ոչ մի ոչ թոշակն են նստացրա, ոչ մի բան չեն տվել, ոչ մի բան չկա, լավա ես ժողովուրդն էլ մեզ պահամ, հետո մեր ճարը ոնց կլինի, չգիտեմ,